Ժողովրդյան, ուրեմն էս ալբան ռոբիկը մարդի դաշտ է նետում իր վերջին ուժերը, որոգ անցյալում որպես պահեստային տարբերակեր պահում։ Սանոր պլան է գծել, որի նպատակն է երիտասարդներին օգտագործել։ Հանձնարարել է իր միտինգներին, հավաքներին, հարցազրույցներին մեծ թվով երեխաների ու երիտասարդների բերել։ Նպատակը մեկն է՝ աղվեսի դեմքով չարագործը ուզում է թոս փչել երիտասարդների աչքերին, թե ինքը մարդասպան չէ, ինքը մաքուր, բարի պապիկ է, ով եկել է քաղցրավենիք բաժանելու։ Նեղ շրջապատում անգամ արտահայտվել է. «Դես երեխեքը շատ չեն հիշում նախկինում ինչ է եղել, սրանց վրա աշխատեք»։ Հենց այդ պատճառով խիստ անհանգստացած եմ այն երեխաների ճակատագրով, ովքեր գնում և սրա հետ նույն սենյակում են մնում, թեկուզ մի քանի րոպե։ Լավ դուք լուրջ այդքան թքած ունեք, ծնողներ ջան, թե ուր եք ուղարկում ձեր երեխաներին։ Սերիկ Գևորքյան։ Հատուկ սովետական քարտեզների սիրահարների համար։ Մոսկվան 100 տարի առաջ Արցախը Հայաստանից խլելուց ու Ադրբեջանի տալուց հետո բուն Արցախը կիսեց երկու մասի։ Կրեմլ է 1923 թվականի հուլիսին 10 օրվա տարբերությամբ զուգահեռաբար ստեղծեց երկու վարչատարածքային միավոր՝ Լղիմ ու Կարմիր Քուրդիստան։ Քուրդիստանի շրջանի ստեղծման միակնապատակը Լղիմը բուն Հայաստանից Լաչինի միջանցքով կտրելն էր։ Այնուհետև 1929 թվականին Մոսկվան լուծարեց Քրդստանի գավառը և ուղղակիորեն մցրեց սովետական Ադրբեջանի կազմի մեջ, իսկ քրդերին աքսորեց Սիբիր։ Այսպիսով ռուսները կտրեցին Քելբաջարը, Լաչինը, Կուբալթոն ու Զանգելանը Արցախի մյուս հատվածից, որպեսզի սեպ խրեն հայության միջև ու 1994 թվականից հետո Հայաստանի վրա ճնշում գործադրեն օկուպացված տարածքները թուրքերին վերադարձնելու պահանջով։ Այդ տարածքների հետ թուրքերը ոչ մի կապ չեն ունեցել, դրանք սկզնապես հայաբնակ, իսկ հետո նաև քրդաբնակ տարածքներ են եղել։ Արցախյան կարգավորման ռուսական առաջարկի հիմքում միշտ եղել է Լաչինի միջանցքի վերահսկողությունը ռուսական զորքերին հանձնելը։ Պատերազմի միջոցով Լավրովի պլանը մեծ պարտադրելուց հետո ռուսները ի վերջո հասան իրենց հիմնական նպատակներից ևս մեկին։ Այն է՝ ռուսական զորք մտցնել Հայաստանի ու Արցախի արանքը և սեպ խրել հայության երկու հատվածների միջև։ Սևան Ղազարյան։ Մեր հասարակության աչքերը աստիճանաբար բացվում են, գաղտնի գործարքը ջրի երես է դուրս գալիս։ Արմեն Չիբուխչյանի սենսացիոն բացահայտումները։ Հայաստանի Հանրապետության հասարակության աչքերը աստիճանաբար սկսում են բացվել, ու չնայած ամեն ինչ արվում է, որ մարդիկ չկարողանան ազատվել հետպատերազմյան շոկից, հասարակությունը անկախ ամեն ինչից սկսում է գիտակցել տեղ ունեցածի ներքաղաքական և արտաքին քաղաքական պատճառներն արդեն։ Ինձ համար ակնհայտ է, որ Ալիևն ու Պուտինը Հայաստանում ռուսական 5-րդ Շարասյան խամաճի քաղաքական ուժերի գործակալների և լրատվամիջոցների օգնությամբ, նաև հայ գերիներին պատանդ պահելու միջոցով Հայաստանի Հանրապետության հասարակությանը պահում են դոզավորված քաոսի ու խուճապի մեջ։ Վերջին շրջանում, սակայն իրենց խորքային ու գաղտնի ծրագրերի բացահայտմանը զուգահեռ, ռուս-ադրբեջանական շրջանակներում նկատվում է համախառն անհանգստություն արդեն, որն էլ կողմերի յուրաքանչյուրի մոտ արտահայտվում է յուրովի կերպով։ Բացառությամբ մեկ ընդհանուր բնորոշ գծի՝ ադեկվատության բացակայության։ Հիմա փաստերով, անհանգստանալով, որ իրենց գաղտնի գործարքը աստիճանաբար ջրի երես է դուրս գալիս, Մոսկվան ու Բաքուն կիրառեցին հերթական դաժան արարքների հերթական չափաբաժինը։ Ադրբեջան այսօր անում է այն, ինչը Հայաստանը չարեց 1994-ին իր հաղթանակից հետո։ Մեր զրուցակիցն է քաղաքագետ Կայթ Մինասյանը։ Այսպիսի սադրանքները Ադրբեջանի կողմից տեղի են ունենալու միջև ընտրությունները, որպեսզի դժվար վիճակի մեջ դնեն Հայաստանի այսօրվա իշխանություններին և գլխավորապես Նիկոլ Փաշինյանին, որպեսզի ուշ տան ընդդիմադիր ուժերին, գլխավորապես Ռոբերտ Քոչարյանին, որպեսզի անկայուն մտնոլորտ ստեղծվի Հայաստանում և կայուն վիճակ ստեղծվի, եթե Ռոբերտ Քոչարյանը դառնա վարչապետ։ Այսինքն ռուսները երկու շահ ունեն՝ մի կողմից օգնել Քոչարյանին, տակարաստելով Նիկոլ Փաշինյանին, և այդ դեպքում կունենան իրենց ուզած թեկնածուն Հայաստանի գլխին, կամ շարունակել Փաշինյանի հետ ու հանգիստ ձևով նոյեմբերի 9-ի պայմանագիրը իրագործել։ Այս երկու ծրագրերի մեջ Մոսկվան հանգիստ է, սա ռուսական խաղ է, իսկ Հայաստանի խաղը հետևյալն է. Փաշինյանը պետք է լուրջ համարի այդ սադրանքը, ցույց տալու համար, որ ինքը ազգային վարչապետ է, ազգային ղեկավար է և պատրաստ է պաշտպանել Հայաստանի սահմանները։ Քոչարյանը ճիշտ հակառակը, պետք է ցույց տա, որ Փաշինյանը բերել է անկայունություն և տկարություն, իսկ Ադրբեջանը օգտագործում է Փաշինյանի տկարությունը։
Ադրբեջանի խաղը հետևյալն է. լինի Փաշինյանը, թե Քոչարյանը, իրենց համար կարևոր չէ, որովհետև հիմա իրենք զորավոր ուղղակի կապեր ունեն Ռուսաստանի հետ և Թուրքիայի հետ։ Ադրբեջանցիները, օգտագործելով ընտրապայքարի անկայուն վիճակը, ցանկանում են ավելի հեռու գնալ։ Նրանք կանաչ լույս ունեն Ռուսաստանից։ Մյուս կողմից ադրբեջանցիները առաջ են գնում բոլոր կողմերին ցույց տալու համար, որ Ադրբեջանը զորավոր պետություն է և որ Թուրքիան անպայման պաշտպանելու է Ադրբեջանին։ Թուրքիայի խաղը հետևյալն է. Հետևել իրադարձություններին, պաշտպանել Ադրբեջանին, բայց մյուս կողմից լավ աշակերտ լինել ամերիկացիների առջև։ Արևմուտքի, գլխավորապես ԱՄՆ-ի խաղը հետևյալն է. Հետևել դեպքերին և իմանալով, որ ռուսները փորձում են թե տկարացնել Փաշինյանին, թե ուժ տալ Քոչարյանին, չմտնել այդպիսի կեղտոտ խաղի մեջ, բայց պետք է օգնել Փաշինյանին։ Եվ եթե Արևմուտքը ավելի հստակ ձևով հայտարարություններով օգնի Փաշինյանին, ընդդիմադիր ուժերը կսկսեն հայտարարել, թե Փաշինյանը արևմտամետ է, Արևմուտքի մարդն է, բայց ես չեմ կարծում, թե Բայդենը որևէ հայտարարություն անի այս առնչությամբ։ Եթե Ամերիկայի կողմից լինի հայտարարություն, ապա դա կլինի կամ պետքարտողարության կողմից, կամ ԱՄՆ դեսպանի կողմից, ոչ ավելին։ Այո, նախընտրական քարոզարշավի մեջ ենք, և Փաշինյանը ու Քոչարյանը այդ խաղը պետք է խաղան։ Քոչարյանը հանգիստ է, որովհետև ինքը օգտագործում է այդ իրադարձությունները, ցույց տալու համար, թե Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է անկայուն Հայաստանը, վտանգված Հայաստանը, իսկ Նիկոլ Փաշինյանը պետք է ամեն ինչ անի պաշտպանելու համար Հայաստանը, զբաղվելու անվտանգության հարցերով, ոչ թե ընտրապայքարի հարցերով։ Ըստ էության, կարող ենք ասել, որ Ադրբեջանը մասնակցում է Հայաստանի ընտրապայքարին։ Այո, հենց այդ պատճառով է, որ այս սադրանքը գոյություն ունի։ Ադրբեջանը օգտագործում է առիթը, որ Հայաստանում ընտրապայքար է։ Ադրբեջանը իր հաղթանակից հետո այսօր անում է այն, ինչը Հայաստանը չարեց 1994-ին իր հաղթանակից հետո։ Այսինքն ավելի հեռուն գնալ, ավելի կոշտ լինել։ Եթե հիշում եք, 1994-ին, երբ հայերը հաղթեցին պատերազմում, դրանից հետո չօգտագործեցին ոչ մի բան։ Ալիևը ճիշտ հակառակն է անում, որովհետև որքան որ Ռուսաստանը, Արևմուտքը պասիվ մոտենան որևէ սադրանքի, Ադրբեջանը շարունակելու է իր սադրանքները։ Նյութի աղբյուր, Լրագիր AM։ Սևան Ղազարյանը իր Facebook-յան էջում գրել է. Սյունիքում պատերազմ չի սկսվելու։ Սյունիքի դեմ լայնամասշտաբ ռազմական գործողությունը թուրքերի հակով չէ։ Փոքրամասշտաբ բախումներ, սադրանքներ հնարավոր են, այնուամենայնիվ դասական ռուս-թուրքական կոմբինացիա է։ Ռուսները թուրքերի ձեռմամբ մեզ ուզում են Զանգեզուրի միջանցք պարտադրել, որը պետք է վերահսկվի ՖՍԲ-ի կողմից, ըստ հրադադարի համաձայնագրի։ Ըստ այդմ թուրքերի դերը մեզ ուշ ցուցադրելն է, մեր վախը բռնելն է, իսկ ռուսների դերը մեզնից զիջումներ կորզելն է, թուրքական ուժի ցուցադրմամբ մեզ միջանցք պարտադրելն է։ Տեղի ունենում ռուս-թուրքական մեդիահաբեկչություն, հիբրիդային պատերազմ հայ ժողովրդի դեմ, որպեսզի հայ ժողովրդը որպես փրկչի ՖՍԲ-ին դիմավորի Սյունիքում։ Միշտ հիշեք, սահմանային ցանկացած միջադեպ տեղի ունենում ռուսների թողտվությամբ, ինչպես պատերազմը սկսվեց ռուսների թողտվությամբ, որպեսզի իրականացնեն Լավրովի պլանը։ Զանգեզուրի միջանցքը Լավրովի պլանի շարունակությունն է։